սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Քաղաքացիական գիտակցություն ՀԿ նախագահ Նարեկ Սամսոնյանն իր Facebook-յան էջում գրել է. Նիկոլի հրաժարականից կալանավորումից վրընդվելուց հետո երկրում ուզենք թե ոչ լինելու է անցումային կառավարություն։ Գործող ամուլ աժան գլուխը կախ ընտրելու է այն տեխնացուին, ում կոնսենսուսով պարլամենտին կներկայացնեն ներկայումս դաշտում ակտիվ գործող 3.5 ուժային կենտրոնները։ Անունները չեմ տալու, բոլորդը լավ հասկանում եք ու մասին է խոսքը։ Դրանից հետո նվազագույնը 1 տարի այդ անցումային կառավարությունը պետք է երկրում կարգ ու կանոն հաստատի, ինչից հետո նոր գնանք արտահերտ ընտրությունների։ Սա մեզ հիշեցրեց Փիլիպոս Մակեդոնացու պատմությունը, վերջինս պաշարումը Լակոնյան, որի պաշտպաններին առաջարկում է հանձնվել. «Եթե չհանձնվեք, ապա ուժով կգրավեմ ձեզ, հողին կհավասարեցնեմ ձեր քաղաքը, անխնա կկոտորեմ բոլոր բնակիչներին», որին լակոնացիները պատասխանում են հետագայում թևավոր դարձած խոսքով. «Եթե»։ Ըստ էության, Հայաստանում կան ուժեր, որոնք իշխանապողությունն արդեն ավարտված գործ են համարում։ Նիկոլին արդեն բռնել, կալանավորել, վրընդել են ազգային ժողովը, գլուխը կախ ընտրել է 3.5 ուժային ընտրությունների պարտադրած տեխնացուին։ Սորոսի գրասենյակը փակվել է, Դավիթ Շահնազարյանն այնուամենայնիվ նշանակվել է ՀՀ արտգործնախարար, Նարեկ Սամսոնյանը փոխարտգործնախարար, Գարեգին Բն Ռոբերտ Քոչարյանին սրբադասել է որպես վելիկոմուչենիկ, Միքայել Մինասյանը հրճակվել է երկրի գերագույն գլխավոր հրամանատար, Արթուր Վանեցյանը Հայաստանում Ռուսաստանի և Տաշիր գրուպի արտակարգ և լիազոր դեսպան, Գարնիկ Իսագուլյանը հանրային հեռուստաընկերության ղեկավար, Facebook-ը փակվել է, Հրայր Թոմասյանի լիազորությունները երկարացվել են մինչև 2076 թվականը, Աղվան Վարդանյանը մանկատներին սնունդ մատակարարող մոնոպոլիստն է, Լարիսա Ալավերդյանը Եվրոդատարանում Հայաստանի ներկայացուցիչն է, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը ձեռք է բերել Միկրոնեզիայի կոլիբենա կղզում գրանցված Միշա և Մեդվեդ ընկերությունը, Ծառուկյանը նշանակվել է երկրի գլխավոր ընդդիմադիր։ Եթե 98 միլիոնով Պուտինի տակ պարկածների նոստալգիան, ովքեր են Հայաստանը ներքաշում ճահճի մեջ։ Այն, որ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտնի հայտարարությունից հետո Հայաստանում ներքաղաքական զարգացումները սրվեցին, կարծում եմ անհերքելի է։ Ռուսաստանը շարունակում է քայլեր ձեռնարկել մասնավորապես մեր երկրում տոտալ վերահսկում սահմանելու ուղղությամբ։ Համավարակը բնականաբար արագացնում է այս գործընթացը մի քանի պարզ պատճառով։ Համաշխարհային շուկայում նավթի գինն այսօր ավելի քան երբեք ցածր է։ Վերջին անգամ վառելիքի գինն այս աստիճան ցածր է եղել թերևս 1988 թվականին, երբ ԽՍՀՄ փլուզվեց։ Մեծ ցանկության դեպքում կարելի է կանխատեսել, որ Ռուսաստանում հասունացող աննախադեպ ֆինանսատնտեսական ճգնաժամի արդյունքում գերտերության ազդեցությունը աշխարհակահաղական մի քանի հանգույցներում էապես թուլանալու է։ Ավելին, որոշ քաղաքագետներ նույնիսկ չեն բացառում ճգնաժամի հետևանքով ֆեդերատիվ հանրապետությունում պարակտմանը միտված լուրջ քաղաքական զարգացումներ։ Բնական է, որ սեփական անկումը քաջ գիտակցող ՌԴ իշխանությունները ամեն գնով փորձում են ամրապնդել դիրքերը իրենց համար ռազմավարական նշանակություն ունեցող գոտի։ Եթե ավելի պարզ խոսենք, ապա ռազմավարական դաշնակիցը փորձելու է իր հետ ճահիճը քաշել նաև այսպես կոչված եղբայրական պետություններին։ Տարածաշրջանում Ռուսաստանի կանխատեսելի քայլեր և գործողություններին կանդրադառնամ ավելի ուշ։ Այս պահին հարկ եմ համարում անդրադառնալ մեր երկրում ծավալող մի երևույթի վրա, որը դավադրության տարեր պարունակելուց զատ նաև զզվանք է առաջացնում։ Ովքեր են փորձում Հայաստանը ներքաշել ճահճի մեջ, որտեղ է գտնվում Ռուսաստանը։ Նախկին համակարգի ողջ մոնոլիթ վեկտորին այսօր խիստ մտահոգում են հայ-ռուսական հարաբերությունները։ Մարտի 1-ի գործող գլխավոր անպաստանյալ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը նույնիսկ հայտարարել էր, որ իր շեֆին կալանքից չազատելու պարագայում հայ-ռուսական հարաբերությունները կարող են տուժել։ Լավրովի ելույթից հետո նմանատիպ ընդդումները կարելի է լսել նմանատիպ այլ երևույթներից, որոնք ամեն ինչ անում են երկրում քաոսային ֆոն առաջացնելու համար։ Որպեսզի հայ-ռուսական հարաբերություններով մտահոգ խմբավորման էությունն ու դրանից բխող հետևանքները պարզ լինեն, կներկայացնեմ թերևս մեկ փաստ։ Այն լավագույնս է բնորոշում գերտերության հետ հարաբերությունների հետ նրանց տեսլականը։ 2002 թվականի հուլիսին, երբ ՀՀ նախագահի պաշտոնը զբաղեցնում էր Քոչարյան Ռոբերտը, ձևակերպվեց 98 միլիոն դոլար պարտքի դիմաց հայկական 4 ձեռնարկությունները Ռուսաստանի Դաշնությանը փոխանցելու գործարքը։ Համաձայնագիրը ստորագրեցին հայ-ռուսական միջկառավարական հանձնաժողովի համանախագահներ Իլիա Կլեբանովը և Սերգ Սարգսյանը։ Ըստ այդմ, իբրև լիարժեք սեփականություն ռուսական կողմից անցան Հրազդանի ջերմաէլեկտրակայանը և էլեկտրոնային արդյունաբերության 3 ձեռնարկություններ։ Կարճ ասած, ընդամենը 98 միլիոն դոլարի դիմաց 2002 թվականին ՀՀ իշխանությունները պարկեցին Ռուսաստանի և այս երկրի առաջնորդ Վլադիմիր Պուտինի տակ։ Համեմատության կարգով նշեմ, որ ճգնաժամային իրավիճակում Եվրոպական Միությունը Հայաստանին կտրամադրի 456.500 եվրո օգնություն գյուղատնտեսության ոլորտում կորոնավիրուսի ճգնաժամի բացասական ազդեցությունը մեղմելու նպատակով։ Այս մասին տեղեկություն է տարածել ԵՄ կանաչ գյուղատնտեսության նախաձեռնություն ծրագիրը։ ՀՀ արտգործնախարարի և փոխվարչապետի մակարդակով մենք համարժեք և արժանի պատասխան տվել ենք Ռուսաստանին, և ռոբասերժական ռեժիմի մնացորդների մտահոգությունները ոչ այլ ինչ են, քան Պուտինի տակ պարկած օրերի սուր զգացողությունների նոստալգիա։
Խաչատուրովը ապրիլի 5-ին ստորագրել է մի թուղթ, որը չեղյալ է համարում 1964 թվականի հրադադարի համաձայնագիրը. Եթե նա գա, պետք է ցուցմունք տա Սերժ Սարգսյանի դեմ։ Ապրիլյան քառորդյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողովը ապրիլի 27-ին հյուրընկալել է Արցախի ոստիկանապետ 2016 թվականի քառորդյա պատերազմի ժամանակ հրամանատար Լևոն Նացականյանին։ Նացականյանը Սերժ Սարգսյանից հետո հանձնաժողովի առաջին հյուրն է։ Ավելի վաղ հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի հրավերը մերժել է ապրիլյան պատերազմի ժամանակ գլխավոր շտաբի պետ Յուրի Խաչատուրովը։ Անդրանիկ Քոչարյանը խոսելով Սերժ Սարգսյանի ներկայանալու և տված պատասխանների մասին օրերս նշել է, որ ՀՀ նախկին նախագահը պատասխանել է բոլոր հարցերին։ Բաց է մնում հարցը, թե ինչու է հանձնաժողով ներկայանալու հրավերը մերժել Յուրի Խաչատուրովը, որը անգամ իր նախկին ղեկավարի Սերժ Սարգսյանի ներկայանալուց հետո նման պատրաստակամություն չի հայտնում։ Ինքը Սերժ Սարգսյանը Խաչատուրովի չներկայանալը սխալ է համարել, բայց նա գուցե և ի պաշտոն գիտեր ավելի շատ բան, քան նույն Սարգսյանը։ Այստեղ ուշագրավ է մեկ այլ հանգամանք ևս. 1994 թվականի զինադադարը Երակոգմ է եղել Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի ու Ադրբեջանի միջև, իսկ ահա 2016 թվականի ապրիլի 5-ը Երկկողմ Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Խաչատուրովը երևի թե այս հարցի պատասխանն էլ պետք է տա։ Քաղաքագետ Անդրիաս Ղուկասյանը, որը տարածել էր ապրիլյան պատերազմի առաջին օրվա Ադրբեջանի հարձակման տեսանյութը, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց. Խաչատուրովի չներկայանալը բազմաթիվ հարցեր է առաջացնում։ Խաչատուրովի չգալը ես կապում եմ այն փաստի հետ, որ ապրիլի 5-ը ինքը միանձնյա առանց Արցախի պաշտպանության բանակի ներկայացուցիչների ադրբեջանական կողմի հետ կնքեց սեպարատ ինչ-որ համաձայնագիր։ Ըստ էության, այդ համաձայնագրի շուրջ հետագա զարգացումները հետևյալն էին։ Ապրիլի 14-ին Ադրբեջանի արտգործնախարարությունը նամակ տարածեց ՄԱԿ-ում, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի միջոցով, որում ասվում էր, որ 1994 թվականի խաղաղ հրադադարի համաձայնագիրը Մոսկվայում չեղյալ է, ու այսուհետև գործում է երկկողմ համաձայնագիր, որը կնքվել է ապրիլի 5-ին Մոսկվայում Ադրբեջանի ու Հայաստանի ռազմական ղեկավարների կողմից։ Ըստ Ղուկասյանի, մեկ ամսից ավել ժամանակ անց այդ նամակի հետ կապված իրենց կողմից բարձրաձայնումներ եղան, առ այն, որ եղել են կուլիսային քայլեր նաև Հայաստանի կողմից։ Պաշտոնական արձագանք չեղավ։ Ադրբեջանի արտգործնախարարն այս նամակի վերաբերյալ հայտարարություն արեց, որ դա չի արտահայտում Ադրբեջանի պաշտոնական դիրքորոշումը։ Բայց փաստացի, եթե հետևենք պաշտոնական հրապարակումներին, ՄԱԿ-ի կայքում երևում է այդ գրությունը, որը ադրբեջանական կողմը տարածել էր ապրիլի 14-ին։ Այսինքն, Ադրբեջանն այդ խաղակարտը օգտագործել է Երակոգմ խաղաղ համաձայնագիրը փորձ անել փոխարինել երկկողմ համաձայնագրով։ Փաստ է, որ դա տեղի է ունեցել։ Այդ իմաստով Խաչատուրովը խուսափում է գալ հանձնաժողով։ Ամենակարևոր հարցը, որ իր հետ է կապված, ով է իրեն հրահանգել այդ համաձայնագիրը ապրիլի 5-ին կնքել, այն պայմաններով, որով այն կնքվեց։ Պարզ է, որ այդ համաձայնագրի արդյունքում հայկական կողմն ընդունեց, որ Ադրբեջանի ռազմական ձեռքբերումները, այսինքն 8 դիրք հյուսիսում և 4 առաջնային դիրքեր, անցան Ադրբեջանի վերահսկողության տակ, ինչը ընդհանուր առմամբ նշեմ, որ 800 հեկտարից ավելի տարածք է։ Այդպիսով Ադրբեջանը բավականին դրական իմաստով բարելավեց իր առաջնագիծը մեր նկատմամբ, իսկ մեր առաջնագիծն էլ բացասաբար փոխվեց։ Մեր զրուցակցի դիտարկմամբ այս ամենը հաստատվեց Մոսկվայում ապրիլի 5-ին։ Խաչատուրովը դրա հետ ունի անմիջական աջակցություն։ Նա կամ պետք է այդ ամենի պատասխանատվությունն իր վրա վերցնի, ինչն անլուրջ է, կամ պետք է ցուցմունք տա Սերժ Սարգսյանի դեմ ու պաշտոնապես հայտարարի, որ Սերժ Սարգսյանն է իրեն հրահանգել այդ որոշումը կայացնել, մանավանդ որ Սերժ Սարգսյանը դա ըստ էության խոստովանել է հայտնի ֆիլմում։ Պատասխանատուները պարզ են, բայց պաշտոնական արձանագրումը, որ կարող է իրավական խնդիրներ ստեղծել, հանգեցնում է նրան, որ մարդիկ խուսափում են գալ և ցուցմունք տալ, քաչ հասկանում են դրա իրավական հետևանքները։ Չորս ու կես ժամը ընթանում է Սերժ Սարգսյանի մասնակցությամբ նիստն, նա հարցեր չի տվել, պատասխանել է իրեն ուղված հարցերին։ Շուրջ 4 ու կես ժամը, ինչ ընթանում է ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի անձնաժողովի նիստը, այն այս ընթացքում ընդմիջվել է ընդամենը 15 րոպեով։ Դուրս գալով սենյակից անձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ այն դեռ երկար կտևի, քանի որ պատգամավորների մոտ հարցեր կան, հարցից հարց է ծնվում։ Քոչարյանն ասաց, որ մինչ
մինչև այդ պահը իրեն ուղված բոլոր հարցերին Սարգսյանը պատասխանել է։ Լրագրողների հարցերին, թե արդյոք Սերժ Սարգսյանը հարցեր ուղել է հանձնաժողովի անդամներին, Քոչարյանը պատասխանեց. Հարցեր Սերժ Սարգսյանը մեզ չի կարող հարցեր տալ, հարցեր տվողը քնիչ հանձնաժողովն է, Սերժ Սարգսյանը պատասխանել է մեր հարցերին, իր իրավունքն է պատասխանել թե չպատասխանել։ Սերժ Սարգսյանը ներկայացրել է իր տեսակետները, ներածական, մենք ընդունել ենք և կկցենք մեր վերջնական եզրակացությանը։ Հիշեցնենք, որ նիստի մեկնարկին գրեթե զուգահեռ Սերժ Սարգսյանի գրասենյակը հայտարարություն տարածեց, որում նշվում էր, թե նա ևս հարցեր ունի։ Ինքս էլ հարցեր ունեմ պատերազմի բոլոր կանոնների համաձայն հայոց բանակի ախտանակի վերաբերյալ որոշ ուժերի կողմից հասարակության մեջ մութ կասկածներ սերմանելու զանազան շարկումների, ապրիլյան պատերազմի խնդրով խորհրդարանական քննիչ հանձնաժողովի ստեղծման նպատակի և մի շարք այլ թեմաներով։ Սրանց դեռ միասին կանրադառնանք և եզրակացություններ կանենք։ Իսկ այսօր այս հանձնաժողովի նիստում պատրաստվում եմ ուղիղ նայելով հանձնաժողովականների աչքերին ասել այն, ինչ գիտեմ ու նաև ինչ մտածում եմ։ Ասված էր Սերժ Սարգսյանի հայտարարության մեջ,